Լևոն Տեր-Պետրոսյանը երևի թե հիշողության հետ խնդիր ունի։ Չէ՞ որ ինքը մի ամբողջ ազգ, ժողովուրդ ոտքի հանեց եւ դուրս բերեց փողոց պայքարելու ընտրակեղծարարության դեմ, պայքարելու նախկինների, այսպես ասած, անօրեն թալանի դեմ, պայքարելու ժողովրդի հիմնարար ազատությունը վերականգնելու, ժողովրդավարությունը հաստատելու դեմ։ Բոլոր ժողովուրդը այդ ժամանակվա հասարակությունը դուրս էր եկել փողոց հավատով լցված իրեն եւ հետևում էին իր խոսքին, իր մտքին եւ այդպիսի, այսպես ասած, ջատագովներից էր եղել հավատալով իրեն խոսքին իմ ընտանիքի անդամները։ Բայց ինչ արեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը թողեց ժողովրդին մենակ, անտեր, գնաց փակվեց իր սև տան մեջ եւ հուսալքված ժողովրդին թողեց, այսպես ասած, կրակի դեմ, մեն-մենակ, չկանգնեց, չսատարեց եւ անգամ այդ ժամանակ հոգեվոր առաջնորդը, ոչ մի հոգեվորական չեկավ, չկանգնեց ժողովրդի կողքին, չկանխեց այդ արյունահեղությունը։